Մամուլի ամենաուշագրավ լուրերը շոյգուն բանակցություններ է վարել երկու կողմի հետ։ Գելի բարեկամ, դու գտնվում ես ArmNkr News-ալիքում, միշտ տեսանյութին անցնելը, սեղմի լայք եւ բաժանորդագրվիր մեր ալիքին։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը հայտնում է, որ հակառակորդի կորուստների վերաբերյալ վերջին տվյալներով խոցվել է եւս 3 ԱԹՍ, 20 զրահատեխնիկա, 1 ինքնաթիռ, կա 350 զոհ։ ՌԴ պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարներ Դավիթ Տոնոյանի եւ Զաքիր Հասանովի հետ, որի ընթացքում կոչ է արել ամբողջությամբ կատարել Մոսկվայում ձեռք բերված պարտավորությունները, հաղորդում է Ռուսաստանի ՊՆ մամուլի ծառայությունը։ Բանակցությունների ընթացքում Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար գեներալ Սերգեյ Շոյգուն իր գործընկերներին կոչ է արել ամբողջությամբ կատարել պարտավորությունները հոկտեմբերի 10-ին Մոսկվայում ձեռք բերված համաձայնություններին համապատասխան, ասված է հաղորդագրության մեջ։ Դեմոկրատական կուսակցությունից ԱՄՆ նախագահի թեկնածու Ջո Բայդենը հայտարարություն է տարածել Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ. «Ես խորապես մտահոգված եմ հոկտեմբերի 10-ի հրադադարի ռեժիմի խախտմամբ և հակամարտության գոտում ռազմական գործողությունների վերսկսմամբ. Անօթաչու թռչող սարքերը, ականանետերն ու հերահար հրետանին շփման գծի երկու կողմերում հարյուրավոր կյանքեր են խլում»։ Անբացատրելի է, որ Թրամփի վարչակազմը հիմնականում պասիվ էր և չներգրավված։ Սեպտեմբերի 27-ին ռազմական գործողությունների սկսվելուց ի վեր ոչ նախագահ Թրամփը, ոչ պետքարտուղար Պոմպեոն, ոչ մի հեռախոսազանգ չեն ունեցել Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների հետ, նույնիսկ այն ժամանակ, երբ տարածաշրջանում բռնկում էր։ Դիվանագիտությունը Մոսկվային պատվիրակելու փոխարեն վարչակազմը պետք է առավել ակտիվ մասնակցություն ունենա ամենաբարձր մակարդակով, աշխատելով մեր եվրոպացի գործընկերների հետ մարտական գործողությունների դադարեցման և երկու կողմերին բանակցությունների վերադարձնելու ուղղությամբ։ Թրամփի վարչակազմը պետք է Ադրբեջանին ասի, որ չի հանդուրժի ռազմական լուծում պարտադրելու նրա փորձերը։ Նա պետք է դադարեցնի փաղաքշեր Անկարային ու ինչպես Թուրքիային, այնպես էլ Իրանին, ասի, որպեսզի նրանք հեռու մնան այդ հակամարտությունից։ Թուրքիայի կողմից Ադրբեջանին զենք տրամադրելն ու ռազմական լուծումը խրախուսող ռազմատենչ ռետորաբանությունն անպատասխանատու են։ Դիվանագիտական հանգուցալուծմանը հեշտ չի լինելու հասնել, սակայն Թրամփի վարչակազմը պարտավոր է փորձել։ Դա պետք է անել շտապ, նախքան ավելի շատ կյանքեր կորցնելն ու հակամարտության ընդլայնումը։ Հայկական լեգիոն ՀԿ նախագահ Ազատամարտիկ Աղասի Կարապետյանը Facebook-յան իր էջում գրել է. «Ոչ ոք իրավունք չունի հուսահատվելու, իրավունք չունի սուտ տեղեկություններ տարածելու»։ Այո, վատ է, այն ինչ լսում ես, տեսնում ու մասնակցում ես, վատ է, ես կասեի շատ վատ, բայց կա մի բան, որ հայը անպարտելի է, մտել են մեր տները ու փորձում են մեզ մեր տնից դուրս անել, այ հիմա մեր ժամն է պատասխանելու թշնամուն, ողնաշարը ջարդելու, հիշեք մի բան, թուրքը մեզանից վախենում է, լարելու ենք, ջարդելու ենք, սատկացնելու ենք, հաղթող իմ հայ ժողովուրդ»։ Վրաստանի փոխնախարարի հիշողությունը, իջեցնել և ստուգել Բաքու գնացող բեռները։ Վրաստանի արտաքին գործերի փոխնախարարը հայտարարել է, թե Վրաստանի տարածքով չի իրականացվում դեպի Ադրբեջան ռազմական բեռնափոխադրում, իսկ իրականացվող բեռնափոխադրումները մարդասիրական են և համապատասխանում են միջազգային բոլոր կանոններին։ Վրաստանի արտաքին գործերի փոխնախարար Լաշա Դարսալյան հայտարարել է նաև, որ Թբիլիսին էսկալացիայի սկսելուն պես փակել է ռազմական բեռնափոխադրումները։ Փոխնախարար Դարսալյան իհարկե մի քիչ խնդիր ունի հիշողության հետ, որովհետև Վրաստանը էսկալացիայի սկզբից չէ, որ հայտարարեց փակելու մասին, այլ մի քանի օր անց միայն։ Մի քանի օրը, սակայն, բավարար էր, որ Թուրքիայից և Իսրայելից ինտենսիվ բեռնափոխադրումներով մահաբեր սպառազինությամբ համալրվեր ադրբեջանական բանակը, որը առանց դրա պարզապես գոյություն իսկ չունի։ Սակայն, երբ Վրաստանը այժմ հայտարարում է, որ փակել է բեռնափոխադրումները, իսկ կատարվողները մարդասիրական քաղաքացիական են, միջազգային բոլոր կանոններին համաձայն, այստեղ կան որոշակի տարակույսներ, համենայն դեպս այնքան, որ դրանց մասին բարձրաձայնվել է անգամ ՊՆ ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանի մակարդակով, որը մի քանի օր առաջ հայտարարեց, որ Վրաստանի տարածքով մարդասիրական բեռների քողի տակ շարունակվում են հարվածային անօթաչուների մատակարարումներ Ադրբեջան, իսկ ինչպես հայտնի է, հենց այդ անօթաչուներն են առաջին հերթին նաև իրենց բազմականակությամբ շատ թե քիչ օգնում ադրբեջանցիներին խնդիրներ ստեղծել հայկական հոբ համակարգերի համար, որովհետև ադրբեջանցիները փորձում են ինչ-որ բան ստանալ քանակի հաշվին։ Ըստ այդմ, եթե մոտ 200-ին մոտեցած խոցված անօթաչուների թվի պարագայում Բաքուն շարունակում է դրան զանգվածային կիրառումը, դա կնշանակի, որ շարունակվում է նաև մատակարարումը։ Հետևաբար, Վրաստանի հավաստիացումները, որ բեռները մարդասիրական են, համոզիչ չեն։ Իհարկե, այստեղ կան նաև այն հանգամանքը, որ Թբիլիսին առաջնորդվում է փաստաթղթային հիմքերով,
և պարզապես չի կարող արգելել նաև մարդասիրական անվան ներքո իրականացվող բեռնափոխադրումները, սակայն բանն այն է, որ այդպիսով ստացվում է, որ Վրաստանն էլ է սնուցում միջազգային ահաբեկությունը, որը մի գեղեցիկ օր պատտվելու է նաև Վրաստանի սահմանների կողմ։ Ըստ այդմ Դբիլիսին թերևս կարող է կայացնել ռացիոնալ մի որոշում, որ Բաքու ուղևորվող բեռնատար օդանավերը պետք է վայրեջ կատարեն Դբիլիսիում և ստուգվեն, ու եթե նրանց մեջ իսկապես ռազմական բեռ չէ, ապա հանգիստ կարող են շարունակել ճանապարհը։ Ի դեպ, նույնը կարող են անել նաև Հայաստան եկող բեռների պարագայում, եթե կա պարիտետի խնդիր։ Համենայն դեպս Թուրքիան օրինակ հենց այդպես էլ վարվում սիրական ուղղությամբ բեռնափոխադրումների պարագայում, երբ մի շարք օդանավեր իջել էին Թուրքիայի տարածքում և ճանապարհը շարունակել ստուգվելուց հետո միայն։ Այժմ ստուգվում է վրացական պետության լինելիությունը, որովհետև եթե Թբիլիսին վերածվել է Անկարայի ու Բաքվի միջև Միջանցկի, ապա մի գեղեցիկ օր Միջանցիկ քամին կքշի վրացական պետականությունը, իսկ դրա մեղմ ասած անցանկալիության հարցում վրաց ժողովրդից, եթե ոչ ավելի, ապա ոչ պակաս, շագրգռված է հայ ժողովուրդը։ ՀՀՊ-ն խոսնակ Շուշան Ստեփանյանը Facebook-յան իր էջում գրել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հայտարարությունը։ Հոկտեմբերի 14-ին ադրբեջանական զինուժը թիրախավորել է Հայաստանի Հանրապետության տարածքում Քարվաճառի հետ սահմանակից գոտում մարտական հերթապահություն իրականացնող մարտական տեխնիկա։ Ընդամենը ենթադրությունների հիման վրա, թե իբր այդ տեխնիկան պատրաստ է եղել հարվածել Ադրբեջանի խաղաղ բնակավայրերին։ Ավելորդ է նշել, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության այդ պնդումը չի կարող որևէ հիմնավորում ունենալ։ Փաստացի այդ երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունն իրեն թույլ է տալիս թիրախավորել Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող և բնականոն մարտական հերթապահություն իրականացնող մարտական տեխնիկան, ընդամենը ենթադրությունների հիման վրա։ Վերահաստատելով, որ մինչև այս պահը Հայաստանի Հանրապետության տարածքից որևէ հրթիր, արկ կամ գնդակ չի արձակվել Ադրբեջանի ուղությամբ, միևնույն ժամանակ հայտարարում ենք, որ այսուհետ Հայաստանի Հանրապետության զինված ուժերն իրենց իրավունք են վերապահում նույն տրամաբանությամբ թիրախավորել Ադրբեջանի տարածքում գտնվող ցանկացած ռազմական օբյեկտ կամ ռազմական տեղաշարժ։ Մարտական գործողությունների գոտին և տրամաբանությունը փոխելու գործընթացի ողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Բարեբախտաբար զոհեր և վիրավորներ չկան։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը մասնակցել է հայերի կողմից անցկացվող ցույցերին և հանդես եկել ելույթով, դատապարտելով թուրք-ադրբեջանական ագրեսիան ու կոչ անելով ԱՄՆ-ին միջամտել բավարար չափով կամ ճանաչել Արցախյան կախությունը։ Մի քանի շաբաթվա ընթացքում, երբ ադրբեջանական առաջին ռումբերն ընկան Արցախի ժողովրդի վրա, հարյուրավոր մարդիկ զոհվեցին կամ վիրավորվեցին, իսկ հազարավոր մարդիկ ստիպված եղան լքել իրենց տները, քնել բաց երկնքի տակ, անօթաչու թռչող սարքերի, հրետանու կամ ռումբերի վախից։ Պատմական եկեղեցիներն ու քաղաքները ռմբակոծությունների ու ավերածությունների են ենթարկվել։ Սիրիացի գրոհայինները, որպես վարձկաններ են տեղակայվել Ադրբեջանի և նրա թուրք հովանավորների կողմից։ Չնայած այս ապօրինի պատերազմին, Արցախի ժողովուրդը դեռ ոտքի է կանգնում, Հայաստանի ժողովուրդը դեռ ոտքի է կանգնում, և մենք շարունակելու ենք կանգնել նրանց հետ։ Այդ պատերազմը միանգամից տեղի չի ունեցել։ Դա արդյունք է այն բանի, որ Բաքվի կորումպացված վարչակազմն իր ժողովրդին առաջարկում է բռնի էթնոնացիոնալիզմ խաղաղության, բարգավաճման և ազատության փոխարեն, որը նրանք չեն կարող ապահովել։ Բայց սա նաև Ադրբեջանի և Թուրքիայի նկատմամբ Միացյալ Նահանգների վարած քաղաքականության արդյունքն է, որը տպավորիչ ձախողում է կրել։ Չափազանց երկար ժամանակ Միացյալ Նահանգները պաշտպանում է Ադրբեջանին, երբ նա հարձակվում է և Հայաստանի և Արցախի վրա, այն դեպքում, երբ նրանք պաշտպանում են իրենց կյանքն ու տները։ Նախագահներ Ալիևն ու Էրդողանը պետք է հասկանան, որ իրենք չեն կարող տասնամյակներ տևած վեճը լուծել քաղաքացիական բնակչության դեմ ուժի անխնակիրառման ճանապարով, և Միացյալ Նահանգները չպետք է անգործություն ցուցաբերի, երբ նրանք փորձում են դա անել։ Այդ վեճի միակ լուծումը կարող են լինել բանակցությունները, այլ ոչ թե հրետանային և ռումբային հրետակոծությունները խաղաղ հայերի դեմ։ Ամերիկան պետք է կանգնած լինի Ստեփանակերտում երիտասարդ ժողովրդավարության կողքին, այլ ոչ թե Ալիևի ավտորիտար ռեժիմի։ Եվ եթե Թուրքիան ու Ադրբեջանը շահագրգռված չեն Արցախի հետ կապված հարցերի շուրջ բանակցություններում, ապա ժամանակն է, որ Միացյալ Նահանգները Լեռնային Ղարաբաղը ճանաչի որպես անկախ պետություն, ասել է Շիֆը։